Սահմանազատման եւ հաղորդակցման ուղիների վերագործարկման շուրջ հայ-ադրբեջանական ակտիվացած բանակցությունների ֆոնին Իրանը վերստին ընդգծում է, որ տարածաշրջանային ուղիները կարող են բացվել հարգերով երկրների միջազգայնորեն ճանաչված սահմանները։ Բաքվից եւ Երևանից հնչող հայտարարությունների մեջ հակասություններ կան մի շարք հարցերում Երևանն ու Բաքուն չեն հստակեցնում։ Արդյոք հաջորդ շաբաթ Մոսկվայում կայանալիք հանդիպման ժամանակ տարածաշրջանային կոմունիկացիաների ապաշրջափակմանը վերաբերող կոնկրետ փաստաթուղթ կքննարկվի։ Ադրբեջանի նախագահն այսօր հայտարարել է, թե Հայաստանը համաձայնել է հարաբերությունների կարգավորման Ադրբեջանի օրակարգին, որտեղ Ղարաբաղի կարգավիճակի մասին ոչ մի խոսք չկա։ Չնայած մահվան դեպքերին Հայաստանում էքստրեմալ սպորտի ոլորտը գրեթե չի կարգավորվում։ Շաբաթներ առաջ երիտասարդ հաղորդավարուհու մահվան լուրը հերթական անգամ ստիպեց մտորել, որքանով է անվտանգ Հայաստանում էքստրեմալ սպորտը։